Ne yapacağız sandın daha canım? Korku istemiş horede. Bir de ki işte acaba şu. Yeteğim kayıp aban çalıyınayık. Uriş gelip kıvısayı zarete. Yaz kızım. Arazat vortu teyrendi no? Tamam emin mi? Biznesi ambohç aşkarı suyçen talis. Yüzdü vazım. Patmı mes horet. Lav çiğ. Uramız sen cacca peşe. Hed biznesi naif horas biznesine. Ուեստեղ ազատ ելում ուտում եմ ու պետք չունեմ, որ դուք իմ առաջ որևէ բան բացեք։ Իսկ ինչ վերաբերում է հորս գնալ ասելու, հիշացնեմ, որ ինքը իմ հերն է ու ես իրանից որևէ գաղտնիք չունեմ։ Լավ չի, տղա ջան, լավ չի, ագրեսիվ ես տրամադրված։ Նույնը ձեր մասին կասեի։ Ես քեզ միշտ պաշտպանել եմ, միշտ քո կողմից եմ խոսել, իսկ հիմա դու ինձ հիասթափեցնում ես։ Չհասկացա ինչ էիք ուզում, որ հորս դեմ դուրս գա։ Բայց դու չէիր, որ փողի համար կռիվ էիր տալի։ Լելի եմ անում, փող ինչքան լինի, այնքան քիչ է։ Իսկ արտահանումը մեծ փողեր էր բերելու մեզ։ Դեմ չեմ, բան չունեմ ասել, բայց ես չեմ թույլ տա, որ առանց հորս իմանալու որևէ քայլեր արվեն։ Ես էլ կարծում էի, թե աղջկաս վստահելի մարդու եմ տալիս։ Էլի տենց ձյաձյաբեր։ Համոզված չեմ, տղա ջան։ Գիտեք ինչ ձյաձյաբեր։ Եկեք դուք մի խառնեք, հա, իմ ու Էմկայի հարաբերությունները բիզնեսի մեջ։ Իսկ դու ինձ այդ հարգալից ու զգույշ խոսիր, որ չփոշմանեմ հանկարծու։ Ես թույլ չեմ տա, որ դուք ձեր վրեժխնդրության պատճառով իմ ու Էմկայի հարաբերությունները վտանգի տակ դնեք։ Ու մի բան էլ, ձյաձյաբեր, ունեցեք մի արեք ծայրահեղությունների դիմեմ։ Կան մարդիկ, ձյաձյաբեր, ովքեր պագոնի տակ լինելով գործ չեն տալ։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր իրենց լավ տեղ դնելով աջուձախ գործ տալով ապրում են։ Աշիվը փակա։ Ես ձեր Բալայանների հոգեր եմ պես տան, որ իմանաք ով ապեր կարտիչը։ Սպո։